Մարտի 1-ի գործով առանցքային մեղադրյալ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանական կողմը վերաքնիչ քրեական դատարանի կայացրած որոշումը պատրաստվում է բողոքարկել եւ Վճռաբեկ դատարանում եւ Մարդու իրավունքների եվրոպական դատարանում։ Այս մասին այսօր հայտարարեց Քոչարյանի փաստաբան Հայկ Ալումյանը։ Այն որ բողոքարկելու են դա հաստատ է։ Այն որ միայն Վճռաբեկ դատարան չենք դիմելու, այլ նաեւ զուգահեռաբար եվրոպական դատարան ենք դիմելու, դա էլ հաստատ է։ Վերաքնիչ քրեական դատարանում Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցի վերաբերյալ բողոքի քննությունն ավարտվել է փետրվարի 4-ին։ Քոչարյանի փաստաբանները վիճարկում էին առաջին Ատյանի դատարանի հունվարի 18-ի որոշումը, եւս 2 ամսով երկարաձգել սահմանադրական կարգի տապալման մեջ մեղադրվող Քոչարյանի կալանքը։ Փետրվարի 7-ին վերաքնիչ քրեական դատարանն ամբողջությամբ մերժեց Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանների բողոքը։ Քոչարյանը շարունակում է մնալ կալանքի տակ։ Հայկ Ալումյանը դատարանի որոշումը քաղաքական բնույթի որակեց նշելով, այն կայացվել է քաղաքական պատվերի շրջանակներում։ Հայկ Ալումյանն այսօր կրկին պնդեց 2008 թվականի մարտի 1-ի լուսադեմին ազատության հրապարակում ոստիկանությունը ստիպված է եղել ուշքիրառել եւ ցրել ցույցը, որի մասին երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը տեղեկացել է միայն առավոտյան, երբ աշխատանքի է գնացել։ Ոստիկանական գործողություններ ծիրառելով մաքրել այդ հրապարակը։ Ալումյանն ասաց, նախնական պայմանավորվածություն է եղել, որ որևէ բռնություն, կոշտ հակամարտություն չպետք է լինի ազատության հրապարակում հավաքված ցուցարարների հետ։ Նախատեսված է եղել գործողություն, որը չէր ենթադրում ուժի կիրառում։ Ըստ փաստաբանի պետք է կատարվեր զննություն, որի մասին զեկուցված է եղել Ռոբերտ Քոչարյանին, որովհետև օրեր շարունակ ստացվում էին օպերատիվ տեղեկություններ, որ հրապարակում հավաքված անձանցից ոմանց մոտ առկա են զենքեր, ընդհուպ մարտական ինքնաձիգեր, մարտական նռնակներ։ Երբ ոստիկանությունը մոտեցել է այդտեղ, ոստիկանական ուժերը մոտեցել են այդտեղ, ապա ինչպես երևի ձեզ հայտնի է, ցուցարարները, այնտեղ գտնվող անձինք նախապես զգուշացված են արդեն եղել ոստիկանների գալու վերաբերյալ։ Երբ ոստիկանները հայտարարել են իրենց գալու նպատակների մասին, ապա ոստիկանների ուղղությամբ քարեր են նետվել ու ոստիկանների նկատմամբ ու ոստիկաններին դիմադրություն է ցուցաբերվել, որին ոստիկանությունը ստիպված եղել ուշ կիրառել, որը մինչև այդ նախատեսված չէր։ Պաշտպանն ասաց, անգամ վարույթ իրականացնող մարմինը քնչական մարմինը չի համարում, որ Ռոբերտ Քոչարյանն այդ օրը ցույցում է տվել, որպեսզի ազատության հրապարակում գտնվողների նկատմամբ կիրառվի ուշ։ Այդ իսկ պատճառով իր մեղադրանքի մեջ այդպիսի բան Քոչարյանին մեղսագրված չէ։ Ազատության հարցին, թե այդ դեպքում ում հրահանգով է ոստիկանությունը ստիպված եղել ուշ կիրառել, Ալումյանը պատասխանեց, չի տիրապետում այն տեղեկությանը, թե ում հրահանգով է ուշ կիրառվել, հավելելով. Եթե ոստիկանությունը որևիցե գործողություն է կատարում, որի ընթացքում իրեն ցույց են տալիս դիմադրություն, ապա ոստիկանությունը բոլոր դեպքերում օրենքով իրավունք ունի կիրառել ուժ։ Խնդիրը նաև որ ուժի կիրառումը պիտի լինի համաչափ։ Այսինքն այնտեղ կան ուժի կիրառման ստանդարտները, որի մեջ մտնում է, որ ուժի կիրառումը պետք է նախատեսված լինի օրենքով, պետք է թելադրված լինի անհրաժեշտությամբ եւ պիտի լինի համաչափ։ Լավ։ Ինչպես գիտեք հավանաբար, Սաղաթելյան ընդդեմ Հայաստանի գործով եվրոպական դատարանը չի գտել, որ ուժը կիրառված է եղել ոչ օրենքով, չի գտել, որ ուժը կիրառված է եղել ոչ օրինական նպատակների համար, այլ գտել է, որ ուժի կիրառումը եղել է անհամաչափ, չէ՞։ Եվ ուրեմն իհարկե այս առումով կարելի է նաև ուրիշ փաստարկներ էլ բերել, որոնք կարող է վկայել նաև այն մասին, որ ուժը կիրառվել է համաչափ, բայց հիմա ամենայն դեպս, եթե խոսվում է, ապա խոսվում է ընդամենը ուժի կիրառման համաչափության խնդրի շուրջ։ Մարտի 1-ի իրադարձություններն ուսումնասիրելու համար ստեղծված նախկին փաստահավաք խմբի անդամ Սեդա Սաֆարյանը մինչդեռ պնդում է. Ռոբերտ Քոչարյանը չէր կարող պարզապես տեղյակ չլինել մարտի 1-ի լուսադեմին տեղի ունեցած միջադեպից, ասում է, զննության անվան տակ քողարկված է եղել ուժի կիրառումը։ Ժամը 5-ին, 5:06-ին ժողովուրդը ոչ արթուն է եղել, ոչ էլ կարողանալ դիմադրել ոստիկանության աշխատողներին, բոլորը վրանների մեջ քնած են եղել։ Ավելին ասեմ, ասենք նույն պաշտպանության թևին, եթե նրանց նպատակը միայն զննություն կատարել լիներ, ապա նրանք բռնություն կկիրառեին գոնե զննություն կատարված այդ տարածքում։ Նրանք բռնություններ են կիրառել, ընդհանրապես
իրեն զնության ենթարկած տարածքից դուրս, այսինքն միջև մամուլի շենքը մարդկանց ծեծելով, առաջները կցած ծեծելով, վազելով, հետևներից հետապնդելով, հետամուտ լինելով, ծեծելով գնացել են միջև հասել եսիմ ուր, որից հետո իրենց արդեն պատրաստի մեքենաները կանգնել են, մարշրուտկաների նման մեքենաներ ա եղել, այդ մեքենաների դռները բացվել են, մարդկանց ոտքերից ու ձեռքերից բռնել, շպրտել են այդ մեքենաների մեջ ու դասել են մարդկանց իրար վրա։ Հուլիսի 27-ին Երևանի ընդհանուր իրավասության դատարանը Քոչարյանի նկատմամբ խափանման միջոցեր ընտրել երկամսյա կալանավորումը։ Օգոստոսի 13-ին վերաքննիչ դատարանը վերացրել էր առաջին Ատյանի այդ որոշումը սահմանադրությամբ նախագահին տրված անձեռնմխելիության հիմքով։ Նոյեմբերի 15-ին վճռաբեկ դատարանը գործն ուղարկել էր վերաքննիչ Ատյան նոր քննության, որի արդյունքում երկրորդ նախագահը դեկտեմբերի 7-ին կրկին կալանավորվեց։